Բարև ձեզ, հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Ամիսներ առաջ, կարծեմ ամիսներ առաջ կամ ավելի վաղ, ուղիղ եթեր էի սարքել վիտամին D-ի, ասենց ասած չարաշահման հետ կապված, ոչ թե վիտամին D-ն, որ չարաշահման, այլ որ կլինիկական պրակտիկայում, ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում, ոչ բավականաչափ ապացուցված, ոչ բավականաչափ հիմնավորված, տեղին անտեղին աջուձախ մարդկանց ստուգում են վիտամին D եւ նշանակում են վիտամին D։ Իհարկե բժիշկները իրենք գիտեն թե ինչ են անում, հատկապես եթե աշխարհում դա ընդունված է, մենք ով ենք, որ Հայաստանից քելոք բաներ խոսանք, որտեւ մարդը որ կողքից նայող լինի, կասի ըստ երևույթին ավելի շուտ Հայկ ջան դու ես սխալվում կամ տենց մեծամտանում, քան թե որ ամբողջ աշխարհը գիտությունը գիտնական մարդիկ, լուրջ պրոֆեսոր, ակադեմիկ մարդիկ, բան դե տենց են անում, երևի թե նրանք ավելի ճիշտ են։ Դրա մասին արդեն արտահայտվել եմ, այն որ կա չարաշահում, այդ առումով կա գերագնահատված վիճակ, դա անխոս։ Այս վերջերս Լիդիա Այվազյան, սննդաբան, իմ բարեկամ, ընկեր, մի տեսանյութ էր սարքել, որտեղ խոսեց նոր դուրս եկած ուղեցույցի մասին, վիտամին D-ի օգտագործման պրոֆիլակտիկ նպատակով վիտամին D-ի ուրեմն օգտագործման հետ կապված։ Այդ ուղեցույցը ուրեմն էնդոկրինոլոգների ասոցիացիան, ես ցույց տամ մի հատ դա, եկեք ցույց տամ այդ ուղեցույցի մասին մի քանի բան, որովհետև աշխարհը կամած, կամած խելքի է գալի, սա այս ուղեցույցի մասին է խոսքը, որ 24 թվական, ուրեմն կլինիկական էնդոկրինոլոգիայի եւ մետաբոլիզմի ժուրնալում է դա հրապարակվել, եւ այստեղ Միացյալ Նահանգներից բան լավագույն մասնագետներ վիտամին D-ն, ուրեմն հիվանդությունների կանխարգելման համար էնդոկրինոլոգների, այսպես ասոցիացիայի կլինիկական պրակտիկ ուղեցույց։ Մի խոսքով այստեղ նախ ասում է, որ թեև ասոցացվածությունը կապակցվածություն շատ հիվանդությունների հետ կապված կա, որ վիտամին D-ի մակարդակը ցածր է լինում, չգիտեմ, այս հիվանդությունների ժամանակ, բայց հստակ ապացույց, որի վիտամին D-ի պակասը պատճառը հանդիսանում այդ հիվանդություններին, կամ որ վիտամին D տալը օգնելու է այդ հիվանդությունների լավացմանը, այսպիսի աշխատանքները թերի են, կիսատ են, բավականաչափ հիմքեր չկան։ Այսինքն, թեև ակլորի կանչելուց հետո արևը ծագում է, եւ գրեթե միշտ ակլորի կանչելուց հետո արևը ծագում է, դա դեռ չի նշանակում, որ արևի ծագման, արևածագի պատճառը ակավաղի ծուգրուղն է։ Հետևաբար, եթե վիտամին D-ն կա, տարբեր վիտամին D-ի դեֆիցիտը, այսպես կոչ չակերտավոր դեֆիցիտը, որտեղ դրա մասին է հենց եղել ուղիղ եթերս նախորդ, եթե գտնեմ կդնեմ այս տեսանյութի տակ, եթե վիտամին D-ի նույնիսկ պակասը պատահում է շատ հիվանդությունների ժամանակ, դա դեռ չի նշանակում, որ այդ պակասն է այդ հիվանդությունների պատճառը, առավելևս դա չի նշանակում, որ այդ վիտամին D-ի ավելացնելով դուք ուրեմն կունենաք լավացում կամ դրական տեղաշարժ։ Բացի այն, որ վիտամին D-ն տեղը տեղին ռասխոդալնում ու աչ ու ձախ լաբորատորիաները վիտամին D-ն ստուգում, այդ ասում եմ, տեսանյութը կդնեմ սրա տակ, բայց ես նոր ուղեցույցի հմայքը, շնորհակալություն Լիդիա Այվազյանին, որ սրա մասին տեղեկացրեց, ես նոր ուղեցույցի հմայքը ինչու՞մ է, ես նոր ուղեցույցը ցույց է տալի, թե երբ պետք է D-ի անալիզը հանձնել։ Այդ D-ի անալիզը, չգիտեմ, գումարով նայեք, քանի հազար դրամ արժի լաբորատորիաներում, ես հիմա ցույց կտամ, թե որ դեպքերում պետք չի D-ի անալիզը հանձնել։ Ընդհանրապես, օրինակ, միջև 1 տարեկան ռախիտի պրոֆիլակտիկայի մեջ վիտամին D-ի հավելումը խելամիտ է, հղիների մոտ խելամիտ է, որոշակի ոսկրահոդային խնդիրներով պացիենտների, երիկամների, աղեկային որոշակի հիվանդությունների ժամանակ, երբ որ վիտամին D-ի փոխանակությունը խանգարված է կամ վիտամին D-ն վատ է ներծծվում, վիտամին D-ի ավելացնելը խելամիտ է։ Չգիտեմ, էնդոկրինոլոգներն են հաճախ վիտամին D-ն ավելացնում, երբեմն դա ցուցված է, երբեմն դա ցուցված է, երբեմն ցուցված չի, էնդոկրինոլոգները կորոշին։ Բայց հիմա
նշանակման մասին չի խոսքը, խոսքը նրա մասին չի, հա, մեծահասակների մոտ կալցիում նշանակելուց են, կալցիումի պրեպարատներ նշանակելուց են, վիտամին D նշանակում, սա էլ է խելամիտ, ուզում ասեմ լիքը տեղերում վիտամին D խելամիտը, բայց հենց այնպես մարդը բարևատվել կամ պրով զննման մեջ վերցել ու ստուգել վիտամին D, արդյունքում ասել պակաս է, իբր թե պակաս ու սկսել վիտամին D նշանակել, սա արդեն հարցեր է առաջացնում, եւ ես այս ուղեցույցից, այս 24 թվականի Ալամ աշխարհի ամերիկացիների համար հրապարակված էնդոկրինոլոգների եւ մյուսների համար հրապարակված ուղեցույցից ուզում եմ ձեզ ցույց տալ մի քանի ռեկոմենդացիա։ Ընդհանուր առմամբ 14 ռեկոմենդացիա կա այս ուղեցույցում, դրանից մի քանիսը վերաբերվում է տեստին, այսինքն անալիզ տալուն։ Հիմա եկեք տենանք, թե անալիզ տալու հետ կապված ինչ է ասում այս ուղեցույցը։ Ուշադիր, հիվանդներ, բժիշկներ եւ այլն, գոլեգան, երկար չեմ կապելու, կարճեմ կապելու, խոսքը լաբորատորիա գնալ վիտամին D-ի անալիզ հանձնելու մասին է։ Եվ այսպես, իդեպ վիտամին D-ի նորմալ մակարդակի մասին, այստեղ կա 5 տվյալներ, այդպես հղում է արվում 5 տվյալներին, մեծ հարցեր դրանց շուրջ կան, այստեղ էլ այդ հարցերը բարձրացնում, դրա չեմ անդրադառնա։ Հələ մի հատ եկեք տենանք, երբ են գնում անալիզ տալիս վիտամին D-ի հետ կապված։ Մի հատ փոխեմ էկրանը, տեսնեք ու այսպես։ Ահա, ասում եմ, մեծահասակների մոտ 50 տարեկանից ջահել։ Մենք խորհուրդ ենք տալիս չհանձնել վիտամին D-ի տեստ։ Այսինքն մենք դեմ ենք դուրս գալիս այն բանին, որ ռուտին, ոչ թե պաթոլոգիայի ժամանակ, ռուտինն է, որ բարևատալի վիտամին D-ն նշանակում, ռուտին թեստինգ չանել միջև 50 տարեկան ջահելների մոտ։ Էսի մեկ։ Էսի գնացինք 5-րդ ռեկոմենդացիան։ 5-րդ ռեկոմենդացիան 50-ից 74 տարեկան պացիենտների մոտ էլի ասում է ռուտին թեստինգ չանել 50-ից 74 տարեկան պացիենտներ։ Տենում եք, ես չեմ ասում, ուղեցույցն ասում։ Հիմա գնացինք հաջորդ ռեկոմենդացիան։ Ասում է, ընդհանուր պոպուլյացիայի մոտ 75 տարեկան եւ ավելի մեծ, մենք դեմ ենք ռուտին թեստինգին վիտամին D-ի։ Այսինքն ռուտին թեստինգը բոլոր տարիքային խմբերում, նու բոլոր չէ, լավ, չափահասների մոտ, մանկաբուժության մասին խոս չեղավ, չափահասների մոտ ասում ռուտին թեստինգ չանենք։ Հեսա մանկականն էլ կհասնենք։ Ասում է հղիների մոտ, որ վիտամին D նշանակելը խելամիտ է, հղիների մոտ մենք ասում ենք ռուտին թեստ չանենք։ Տեսնում ես, ահա, ասում է սևամորթների մոտ, այսպես կոչված, մենք խորհուրդ ենք, ինչի, որովհետև վիտամին D-ի փոխանակությունը իբր թե առանձնահատկություն ունի, մենք ասում ենք ռուտին տեստ չանեք։ Ստեղ էլ ովքեր էին, տենանք ուր հասանք, ահա, եւ բարձանամ են վերևի ռեկոմենդացիաները, մի երկու բան էլ ընդեղից նայեմ, որտեղ չեմ հիշում, էլի, ըհը, երկրորդն էլ ասում է, հա, ստեղ արդեն ասում է, որ բանի մասին, նշանակելու մասին, մի խոսքով, մեկ րոպե, մի խոսքով, հարգելիներս, ռուտին տեստը անգամ հղիների սևամորթների մոտ, ռուտին տեստը չափահասների մոտ, ռուտին տեստը, այսինքն աջ ու ձախ հետ, որ անալիզ են նշանակում, լաբորատորիայում հանձնում են, պետք չի անել, ցուցված է վիտամին D, ենթադրում ես, որ պետք է վիտամին D, արդեն նշանակի, առանց անալիզ անելու նշանակի։ Մեր մոտ ինչ են անում, մի հատ անալիզ են տալի, հետո ասում են, որոք ժամանակ ստուգում են այդ անալիզի արդյունքը բուժումներից հետո,
Հետո ասում ես, որոք ժամանակ ստուգում են մի հատ էլ տենան այդ արդյունքը ինչպիսինն է, պահպանվում է թե չի պահպանվում։ Ու այս ամեն ինչը ռուտինայի մեջ է արվում։ Այս ամեն ինչը լեզում հատուկ օրինակ մալաբսորբցիայի համախտանիշով հիվանդները չեն։ Արևի երես չտեսնող ընդհանեն երկար ժամանակ տանը կամ անկողնային պացիենտները չեն։ Այս վերաբերում է պացիենտներին, ջահել ջիվան, ովքեր աջ ու ձախ բժշկին բարև տվեցին վիտամին D-ն ստուգում։ Այդ պացիենտներին է վերաբերվում։ Ուղեցուցիչներն ասում են, ժողովուրդ ջան, խնայեք մարդկանց գումարները, խնայեք ձեր ժամանակնունի արդերը, գտնում եք, որ պետք է վիտամին D տա, այս ուղեցույցը, որ կարդա, կնեք գրածա, եփա ցուցված, ասեցի հիմնական եփա ցուցված։ Վստահաբար, միջև 1 տարեկան, 1 տարեկանից 18 տարեկան, խորհուրդ են տալիս, ոչ այնպես քրիստ չեմ պնդում, խորհուրդ են տալիս, էնդոկրին պրեդիաբետով հիվանդներին են, ծերունիներին են խորհուրդ տալիս, հղիներին են խորհուրդ տալիս։ Ուրեմն մնացած պաթոլոգիական դեպքերում ասեցի, ինչպես նաղեկային պաթոլոգիաներն են կամ չգիտեմ, երիկամային պաթոլոգիաներ։ Այս դեպքում ուրիշ ձև ենք աշխատում, այս դեպքում արդեն գնում ենք կոնկրետ հիպովիտամինոզ, վիտամին D-ի բուժման, ոչ թե պրոֆիլակտիկ, այտենց ինչ որ այլ հիվանդություններ կանխելու համար, այլ կոնկրետ արդեն հիպովիտամինոզ, վիտամին D, այ դրա բուժման։ Այդ հիպովիտամինոզը ոնց է հասկացվում, ոնց է ճոկվում, ասեցի լայվում արդեն արել եմ, գտնեմ, կգցեմ։ Եթե ավելի շատ հետաքրքրի, ավելի մանրամասը, բժիշկները կարան կարդան, պացիենտները կարան կոմենտներում գրեն, որ իրանց այդ հարցը շատ-շատ է հետաքրքրիր, ես ավելի մանրամասը թեման ուսումնասիրեմ, ամբողջական գրականության տեսություն կհանեմ ու ձեզ կներկայացնեմ, եթե դա ձեզ հետաքրքրիր է։ Հիմա իմացեք, որ ձեր բժիշկը, երբ որ վիտամին D-ի անալիզա նշանակում, այն ինտերնետ, YouTube նայած հիվանդի պես, ասեք մի ոպե, իսկ դուք այս նոր ուղեցույցը, վերջի անգամ եմ ցույց տալիս, այս նոր ուղեցույցը, բժիշկ ջան, կարդացել ես, որը վերաբերում է, կընդգնում եմ, կանխարգելիչ վիտամին D-ի կանխարգելիչ բուժմանը և դրա նպատակով ռուտին ստուգմանը, այս ուղեցույցը, ասեք, բժիշկ ջան, կարդացել ես, եթե չես կարդացել, կարդա, նոր սկսենք աշխատել։ Ու էտի վատ բան չի, օրինակ պացիենտը ինձ գալիս է, ասում է, բժիշկ ջան, ես ինչ բանը ստեղ կարդացել եմ, կարդացել ես մասնագիտական, ոչ թե դերվիշություն։ Այո, լինում են դեպքեր, երբ որ պացիենտն է ինձ հուշում, որտեղ ինչ հետաքրքիր բան կա, ու դրա վրա կարդում եմ, ուսումնասիրում եմ, իրեն էլ պատասխանում եմ։ Ընդհանրապես, ընդհանուր զարգացած պացիենտ, էտի ցենտր բանը, շատ լավ բանը, ընդհանուր զարգացած պացիենտը։ Եթե ապահովագրական կամպանիաները տեր կանգնեին հիվանդներին, կամ չգիտեմ, ինչ-որ շահերի պաշտպաններ լինեին հիվանդներին տեր կանգնող, ավելի մեծ հաճույքով կոլեգաների, մասնագետների հետ կարելի էր շփվել այս կամ այն խնդրի հետ կապված։ Բայց քանի որ տենց հիվանդը հիմնականում ինքն իր գլխույա, զարգացած հիվանդը, զարգացած, տեսեք, ինչ գիտություն ու բժշկություն ա վերաբերվում, չեմ ասում գնացեք տեսեք սոդայով ինչ են բուժում, եկեք ինձի հարցեր տվեք, չէ, դերվիշությունների մասին չի խոսքը։ Զարգացած հիվանդը հետաքրքիր հիվանդ է, իր հետ հետաքրքիր է աշխատել։ Ուղեցույցներ կարդացած հիվանդը հետաքրքիր, կարդացած հիվանդը հետաքրքիր հիվանդ է, իր հետ հետաքրքիր է աշխատել։ Իրան հետաքրքիր է ու հեշտ է նաև բացատրել։ Բացում ես ուղեցույցը, ցույց ես տալի այդ քո նշանակման հիմնավորությունը եւ վերջ, ինքը ընդունեց, հասկացավ, գնում ու կամում է։ Այն այլոց մոտ պետք է մի հատ դիպլոմային պաշտպանես, որ ինքը նախ վստահի, որ դու բժիշկ ես, հետո նոր այդ վստահությունը ձեռք բերելուց հետո համաձայնվի քո նշանակումները ի կատարածել։ Եթե այդ նշանակումները օրինակ նի ստանդարտ են, ստանդարտի մեջ չեն։ Օրինակ ալամ աշխարհը գիտի, որ բերանից որ ջուր ա գնում, ուրեմն ճիճու ունի, դու ասում ես, չէ, դա նշանակում ա ուղակի բարձին դու թեք ես պարկե կամ բերանով վդեպի բարձն ես պարկե եւ այդ ժամանակ այո բերանից ջուր ա գնում, դա քնելու դիրքից ա ավելի շատ, քան թե ուրիշ մի խնդիր, առավել եւս դա 99% դեպքերում Դավիթին իմ ուրոլոգ բարեկամ, ջերմ բարևներ, 99% դեպքերում դա կապ չունի որևիցե հիվանդության հետ, մարդը քիթ բեինի վրա որ պարկում է, թեքված դեպի բարձը պարկում է, բերանից ջուր է գնում գիշերը, ուրիշ պատճառներ էլ կան, բայց սա հիմքում է, էլի ամենակարևորն է բանը, ասումա չէ, բա դա ճիճվակրություն չի, ու դու պիտի մի դիպլոմային աշխատանք պաշտպանես, որպես իրեն համոզես, որ դու այդ գործից հասկանում ես ու որ չէ, դա ըստ էության ճիճվակրության հետ ոչ մի կապ չունի։ Մի քիչ է դա կապ ունի գիշերները հացուտելու հետ ու ժամի հացուտելու հետ։ Բայց հիմնականում քնելու դիրքից է, օրինակ այդ բերանի ջուր գնալը։ Ну թերևս այսքանը վիտամին D-ի անալիզների հետ կապված ռուտին, պրոֆիլակտիկ նպատակով վիտամին D-ի անալիզ չեն անձնում։
պրոֆիլակտիկ նպատակով դեի անալիզ չեն հանձնում այլ առումներով առողջ մարդկանց մոտ։ Դա կարելի է այդ մասին կասկածել, ստուգել, կոնկրետ վիտամին, հիպովիտամինոզ D, D վիտամինի դեֆիցիտ ունենալու լուրջ հիմքեր ունեցող պացիենտների մեջ, ինչպիսիք են քրոնիկական երիկամային հիվանդություններով պացիենտները, մալաբսորբցիայով աղիքային տարիներով ծանր ընթացող հիվանդություններով պացիենտները, արևի երես չտեսող պացիենտները, վիտամին D պարունակող սննդամթերք չուտող պացիենտները, այսպես պացիենտների մոտ էլի հիմնավորը թիրախային ոչ ռուտին, թիրախային ստուգում հիմնավորը, ռուտինը տեսակ ուղեցույցը ինչ ասում։ Շնորհակալություն ուշադրության համար, սիրելի լաբորատորիաներ, կներեք, առաջիկայում մի հատ ուղիղ եթեր կանեմ, թե ինչ անալիզներ կան ձեր մոտ հանձնեմ, բայց ես ավելի շատ սիրում եմ ուղիղ եթերները անել այն մասին, թե ինչպես կրճատել առողջապահական ծախսերը, ինչպես մեծացնել առողջապահական ծախսերը, նույնքան դրա մասին էլ խոսամ, ինչպես էֆեկտիվ մեծացնել, ինչպես մեծացնել, որ արդյունքդ մեծանա, ոչ թե անիմաստեղը գնում եք աջ ու ձախ վիտամին D եք ստուգում, վիտամին D-ի անալիզ, վիտամին D-ի անալիզ, իսկ դա ինչ արժի, ստույգ գինեք, չգիտեմ, հազվադեպ եմ ինքս ստուգում բանը, հա, բայց հաստատ մի քանի հազար դրամ հաստատ, թերևս այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։